Իմ խոսքը դարձավ իմ կյանքի ճակատագիրը։ Պետք է նաև պահպանել քո ազգայինը մատեր դրիժյարից վրա։ Մյութը վերականնում է, ta հոգեւոր արժեքներն են հසා դժվար են վերադառնում։ Շատերը կորցրել են իրենց հոգին, ոչ էլ փնտրում են։ Բարև ձեզ սիրելի հայնակիցներ։ Ճանաչիր մերոնց հաղորդաշարն է եթերում։ Սկսում ենք մեր հարթական Աօրդուն։ Այսօրվա մեր հյուրն է Գյումրի Գեղագիտության ազգային կենտրոնի տնորին Սուսանա Մկրտչյանը։ Բարև ձեզ, տիկին Մկրտչյան։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Նախապես շնորհակալություն հայտնեմ հราվերի համար, մեծ ցիրով ձեզ հետ գծրուցեն։ Շնորհակալի եմ, ողջունել ձեզ մեր թաղավարը։ Շնորհակալ եմ մեր փորձը ցույց է տալիս, որ մենք ունենք մեր որոշակի ժամանակահատվածը, որտեղ խոսում ենք մեր հյուրի պրոֆեսիոնալ գործնեությունից, հետո վերջում թողում ենք մի որոշ հատված համեմելու գեղեցիկ ուրախ պատմություններով, բայց փորձը ցույց է տալիս, որ այնքան ենք խոսում այդ մասնագիտականից, վերջում դեղի չմնում այդ համեմելու։ Հիմա քանի որ դուք Գյումրիից եք, Գյումրինél մեր համարվում է մեր ծիծաղի հա՝ հայրակաղակը հայրակաղակը, հա։ Մի հատ եկեք մի հատ համը մենք մի հատ ուրախ պատմության հետո ասնենք մեր գործնեությամբ։ Մեզ ապահովagrենք, էլի՞։ Ուրախ ուրախ պատմությունով սկսելու մի քիչ մի քիչ դժվար է, որովհետեւ պատմությունները խոսքի ընդացկում են ծնվում, որ այդ այդպես հա դուք չեմ մտածել, բայց կաշխատենք մեր խոսքը համը մենք մեր գյումրիապառուբանով։ Ահա ամենայն դեպս սկսեմ նրանից, որ հատկապես այս վերջին ժամանակներից երբ շատ էլ էսպես ինտենսիվ հոսանք կա դեպի Գյումրի, հետաքրքրություն կա, ովքեր ներս են մտնում Գեղագիտական կենտրոն, իսկ մենք шенքը գտնվում եք Խաղակի կենտրոնում, ովքեր ներս են մտնում, ուղագի զարմանում են տարբեր երկրներից, զարմանում են, թե ինչ ինչ հրաշք է, որովհետև հրաշքը այնտեղ է, որտեղ այն որ շատ երեխաներ կան։ Իսկ մենք ունենք 400-ից ավելի սան սկսած 3 տարեկանից մինչև 18 տարեկան, որոնք մեր մոտ զբաղում են արվեստի տարբեր ճյուղերով՝ դալինի նկարչություն, տյանիլի երգերաշունչ, թատերարվեստ, գրականություն, ուղագի մեր ժամանակներում Ես բամեն ինչ այսպես մեխանիզացված է, էլեկտրոնագրանացված է, այդպես կենտանի, կենտանի այդպես մեր երեխաների ապահովություն շատ դժվար է եւ հետագա ճկրություն երեխաների դեպի արvestը ունեցած։ Ուղղակի ես մտածում եմ, թե պատում եմ մեր կենտրոնի մասին, բայց 45, 46 տարվա պատմությունը մի քանի européenne ընտածում հնարավոր չէ սկզբիկ աշխատեմ եմ ես կանխեմ մի մեջբերում անեմ ցիտեմ տարիներ առաջ հենրիկի գիտյանը ծես բնութագրելով այսպիսի մի արտահայտություն է արել գյումրին քան երբեք կարիք ունի այնպիսի անznավորությունների նويرված ջերմ ազնիվ ինչպեսին է սոսաննա մկրճանը ով իր ուսերին տանում է այս դժվարին, բայց այդքան անհրաժեշտ պարտավորությունը։ Շնորհակալ եմ Իգիչյանի եւ նաթերապեշ Շնորհակալ եմ Իգիչյան Մարտուն, որովհետեւ Իգիչյանի հետ առաջին հանդիպումը, որ 77 թվականին էր, դա Բեկում բերեց իմքյանքում, փոխեց իմքյանքի ուղին, այսինքն ի իմաստ մտրես նոր իմաստ նոր ուղություն որովհետև մինչ այդ ես դասավանդում էի մագավարժական համալսարան հիմա եմ դասավանդում բայց նոր ավարտած եի եւ դասավանդում եին այն դեկարտչական դպրոցում մեր կուրոմի անվան որտեղ ես մօրոք 77 թվականին իգիտյանը եկել էր իր վաղամերի գնոճի ջաննայի հետ եկել էին արա հարությունյանի մեր արծառը մայր հայաստանը տեսնելու բ բնականաբար ով գալիս էր անժամանակել գալիս էր նկարչական դպրոց, որովհետև նկարիչները ամբողջը տեղային կուտակված երբ տեսավ իմ աշակերտների աշխատանքները, անչափ էսպես զարմացա, որովհետև ես նոր ավարտել էի ես առաջին շրջանավարտն եմ այժմ անակոճում էր արտունաբերական էսթետիկա այս քիմիկոակադեմիայի, այսինքն Կղղարձա Թատերական ինստիտուտի, որը հիմա վերանվանվել է դիզայն, առաջին շճանաբարն է։ Այսինքն դեգը ունեցել ոչ միայն ձեր կենտրոնի ստեղծումը։ Այո, որտեղ է ստեղծվել 78-ին, այո, 78-ին։ Հա, դեռ դա դեպի զաբարտեցի, ինձ նշանակումով ուղարկեցին մագավաժական ինստիտուտ, որտեղ աստասախոս, բայց զուգահեռաբար նաև դասավանդում է նկարչական դպրոցում։ Այդ նորություններ, իմ արդը թարմություններ, նորություններ, իսկ իգիտյանը դա նորություններ փնտրող մարդեր, անընդհատ փնտրող մարդեր։ Ինքը ուղագի առաջարկեց ասաց այդ մի հատ կենտրոն արդեն Երևանում կար 70-իջ, Երևանում արդեն կար մանկական ապատկերասրահ, մանկուների ստեղծագործությունների ցանգարան, ոչ գեղագիտական կենտրոն։ Ես ասเปս ինքնաբերաբար ասեցի, ես կարող եմ անել։ Եսպես աբավականին ակտիվ եմ իմ իմ եույթանք։ Ու ինքը գնաց, եւ այդ այդ, այդ մի խոսքը դարձավ իմ կյանքի ճակատագիրը, այսինքն ես գնացի այդ խոսքի հետևից, գնացի եւ 78 թվականից ստեղծեցի հիմնադրեցի մանկական ապատկերասրար, որ անժամանակ ընդարգվում էր քաղաքի ժողկրտության բաժնին։ 8 տարի հետո մենք միացանք Երևանի կենտրոնին արտեն անվանապողծություն եղավ դարձավ կեգագիտական կենտրոն, եսպես պես շարունակվեց իմ աշխատանքը առանց sortsը Հենրիկ Իգիտյանն էր։ Մի մի նախադասությունա։ Ուղղակի ես իմ իմ փորձից դուրս գալով մտածում եմ որ յուրաքանչյուր մարդ պիտի անպայման գնա իր նպատակի հետևից։ Պիտի գնա առանց մտածելու, առանց վարանելու, <բա> որ կարող են դժվարություններ լինեն, որ կարող են արկերկլենինի տակ եղան իմ կյանքում շատ եղան, բայց ամենից հաղթահարվել է եւ այսօր արդեն 45 տարին լրացած մեջ կենտրոնն ճանաչում ունի, շատ մեջ ճանաչում ունի եւ հարաբերությունում եւ աշխարհում, աշխարհի ճարպեր երկրներում մեր երեխաները ծուծադրվում են, յերուտներ են ունենում։ Ու ես իմ կյանքի ամենալավագույն տարիները նա վիրել եմ կենտրոնին ու չեմ ափսոսում, որովհետեւ երբ դու աշխատում ես երեխաների հետ, երբ դու սովորեցնում ես, երբ դու կրթում ես եւ տեսնում ես այդ արտյունքը, ձեր աշխարհն է։ Արտյունքը, երբ տեսնում ես, գիտեք, այսպես է, ինձ մոտ, ասում եմ, չէ, արվեստի տարբեր ճյուղերով են զբաղվում, բայց բոլորովին paradis չէ, որ այդ երեխան, ասենք, նկարիչ դառնա, դերասան դառնա։ Իմ նպատակը դա չէ։ Մենք մարտ ենք կրթում, որը կարող է որին մենք սովորեցնում ենք որի ներսից դուրս ենք բերում այդ պոտենցիալը սովորեցնում ենք ճանաչել գեղեցիկը իսկ երբ մարդ ճանաչում է գեղեցիկը ինքը պահպանում է այդ գեղեցիկը գնում է գեղեցիկի հետ եմտից գեղեցիկը մեր կյանքում դա բարին է որը ցավոք շատ է պակասել հիմա Եգիջանի խոսքը չնատ վաղուց մի քանի տարի առաջ էր բայց հիմա ավարվել եւս մենք պիտի շատ խորապես զբաղվենք այդ կրթությամբ որովհետեւ դա նաեւ ողջևոր կրթություն է իսկ մենք ողջևոր արժեքներ շատ են գործրել ժամանակների ընթացքում ողջևոր արժեք կործնելը դա ահա որ դժվար բան է վերականգնել նա չի վերականգնում զևափոխված գալիս է ճիշտ է երկաշար եղավ չէ նյութական արժեքներ գործրեցին բայց նյութ ինչ է նյութը նորից ստեղծվես նորից տներ կառուցեցին նորից մարտի կնտանիք կազմեցին նորից տուն դրեցին նյութը վերականգնում է դա հոգեվոր արժեքներն են որ շատ դժվար է վերականգնում հիմա մենք էս աշխատում ենք այդ ուղղությամբ միշտ էլ աշխատել ենք այդ ուղությամբ եւ մեր ժամանակներում հատկապես երբ երեխան անընդհատ էսպես դարել է տեխնիկայի գերี่ որ աշխատում ենք այդ գերությանից ցանենք հոկեվորը ավելի շատ լինի քան թե այդ որ անընդհատ անընդհատ նայում են։ Լավ, հիմա մենք եկանք այն կետերից մեկին, որի մասին ես միշտ մտորում եմ եւ իմ հյուրերին էլ այդ հարցը տալիս եմ։ Հիմա Ձեր գեղ այդ գիտական կենտրոնը, ասում եք, անձի ձևավորման, հա, գեղեցիկ աշխարհ, ներաշխարհ, հոգեի ձևավորելու հարցում օժանդակում է։ Որպես ավելի եմ հյուրերի տելի տվել եմ այդ հարցը անընդհատ դրա մասին շուրջը մտորում եմ օրինակներ ելերում եմ որ խորհրդային միության ժամանակ կար ձևավորված որոշակի գաղափարախոսություն հայեցակարգ թե մենք ի՞նչ տիպի անձ ենք ձևավորում ի՞նչ հասարակություն ենք ձևավորում հա գնում ենք տիպի կոմունիզմ եւ այդ միջին վիճակագրական մարդը որը իհարկե քննադատում են որ խորհրդային միությունը չի ཐողում ասենք անհատներ ձևավորվեն, հա ձևավորվում է միջին վիճակագրական մի անձմարտ, բայց նույնիսկ այդ համեմատության մեջ, ելի որոշակի արժե համակարգ, հա ողնաշար ունեցող անձինք էին, հայրենասեր, մարտահասեր, որոշակի արժեքներ տանող անձեր ձևավորվում, որի արդյունքում նաև հասարակություն։ Հիմա մենք անցում ենք կատարել խորհթայնությունից, փلولզվել ենք վայրի կապիտալիզմի Ոնцоրտը չկա այդ հայացակարգը տեսական ուเรն գնում, ի՞նչ հասարակություն են կառուցում, ի՞նչ մարտ են զևավորում։ Հիմա ձեր կարծիքով, ասենք այդ ղեաղիտական կենտրոնները բավարար են, թե ելի ասենք նույն դեպրոցեպտի լինի։ Այ խնդրում եմ այս թեմայով մի քիչ ավարնում։ Այստեղ, այստեղ մեծ շիրազը կասի մատը դրիյարից վրա, դա շատ ծավոտ հարց է հիմա հատկապես հիմա գիտեք գեղագիտական կրթությունը դա արդյոք դպրոցական կրթություն է դա այն կրթությունն է որ եթե սովետական միջ ժամանակ դպրոցները ինչ որ ձևով տալից էին դա երկերաշատություններ, երբարվեստեր եւ այլն հիմա դա գույություն չունի դպրոցներում եւ հետո գիտեք ինչպես է այն նախին հասարակակցում կոմունիստական հասարակակցում կար այսպես արժեքներ կար միգուցե կոմունիստականին արժե համակարգ կար որի համար մենք ծերունտ ենք կրծում, կրծում, որի որի օրենքներով մենք դասերագում ենք Մարտուն, բայց ես կարծում եմ այնտեղ բացահասական, ես հիմա որ հետ եմ նայում, ես այդ ծերունտի մարտ եմ, ես կոմունիստական կրթություն ստացած մարտ եմ։ Եվ հիմա հիմա իմ տարեցիցներ, ինձանից մի քիչ ճահելները մեզ մասը կոմունիստական ժամանակվա կրթություն են ստացել եւ դրանք ամենալավ ղեկավարներն են, ասեմ, որովհետեւ կոմունիստների ժամանակ կար գաղափարախոսություն այդ գաղափարախոսությունը թերևս ծառայում էր կոմունիստական գաղափարախոսությանը բայց ես ինչքան որ հետ եմ գնում ինձ համար ամենակարևորը այդ այդ ժամանակահատվածում ինտերնացիոնալիզմի գաղափարներ մենք ինտերնացիոնալ բարեկամության ակումբներ ունեինք աշխարհների հետ նամակագրություն ունեին երիտասարդների երիախանները մարտու մարտու մեջ մարտ էին մարտ էին դաշտերակում Իստին մաստմիչ մենակ գազանն ենք մենք տեսնում։ Այսքան ատելությունը որ կա եւ ոչ մենակ այլ ազգիների։ Շարածած։ Շարածած եւ գիտեք եթե լինի այլ ազգի, եթե լինի այլ թավանանքի մի քիչ կարելի հասկանալ, բայց հայը հային, ռուսը ռուսին։ Եղբայրություն է ժամանակ, եղբայրություն էին խարոզում։ Օրինակ ինստրումենտացիա, են, և... բայց, բայց բացի մեր դրացիների հետ, մեր հայրենակիցների հետ չարածած մեկը մյուսի հետ խոսել արաբերեն շփում չի՞։ Այո։ Շփ, հետո գիտեք ինչի՞ է, որ շփումները այնքան են մարտկային, կենտանի շփումը այնքան է քչացել։ Ես ցեզ մի պամ պա, մի բան ասեմ, օրիգինալին վերցնեմ։ Ուրեմն իմ հարևաններից մեկը, որ ես մտերմություն չունեմ, հարևան է, երկրաշարժից հետո եկել են, այդ տունը առել են ը՝ իմ Facebook-յան էջում արձագանքում եմ բոլոր հաջողություններին, հաջողուններեմ աղտում, շնորհավորում եմ բան, բայց փողոցումից դեսնել չի բարևում։ Ամաչում է թե չի բարևում։ Այսինքն շփումները դարձել են միայն հերրավար շփումներ են, նույնը երեխաներ։ Հիմա մեր մոտ ուրեմն Գեղագիտական կենտրոնում, թե ասում եմ, շատ երեխաներ կան, մեծ ծուսասրահը մեծ ծտած շ라운ն է ես վերադրել եմ մեծ դասասենյակի որտեղ բոլոր նկարիչ երեխաները օրը այդ իրան դասացուցակով ժամերին հավաքվում են այդտեղ ես արել եմ միտումնավոր որբեցի երեխաները շփում ունենան աղ երբ խոսում են շատ են խոսում այնտեղ փոքրիկ մի սենյակա որտեղ ես առիտից օգտվում նկարում եմ իմ արբեստանոցն եմ Երաշտություն է միացրած երբեմն անգամ բարձր են խոսում ասում եմ երեխաներից այս երաշտությունը դես համար միացրել ենք չեք թողնում որ գոնե լսեն։ Բայց նայ ոչ թե դիտողություն եմ անում, դա դա ասենք ճապի մեջ իրենց են բայելու, բայց նայ ուրախանում է, որ են որ շփվում են միասին։ Հիմա տեսեք, եթե թեման ենք առաջարկում, թե ասենք երեխաներին թեման է տալիս, հենց ասում է թեմայի անունն է տալիս, բոլոր դե� մի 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 համուր հերրախոսներն իրանում ու սկսում են քրկրել դա ինձ համար ցավ է որ երեքան մարտը մեծերներ ինքնուրույն չեն կարող մտածել ուսանողը դե նայվ դասավանդում եմ չէ ուսանողը կուրսային է բերում 5 ուսանողից 3-ը նույնն են բերում որտեղ ինտերնետիցանում է տպումը բերում տալիս են ձերքդ այ սա սա ինձ համար ցավ է թե դրա դեմ ինչ ձևով պիտի պայքարենք։ Որը ինչքան պիտի այս հետաքրքիր բաներ մտածես, որ կարողանաս երեխային ներգրավես, բերես քո կողմը, իսկ մեր կենտրոնը բավականին այսպես ակտիվ է այդ գործը կատարում է, որ երեխաներն այդ միջոցառումներ են, էքսկուրսիաներ են գնում, թանգարաններ են գնում, ծուսանտեսներ են անում, ծուսանտեսների բացումներ են անում։ Ձնողներին անպայման ներգրավում ենք, որովհետև ծնողներ կա կյանքում ցուցանտեցի բացման չի գնացել, չգիտի էլ դետալին չէ։ Մի երկու օր առաջ ենք այդպես մի ցուցահանդես բացել, որտեղ արբեստանոց է բանի Գորգի Կարբեդի, որտեղ ազգային ազգային արեսները աշխատում են, որ չմորանան, որովհետև դա դա մեր ինքնությունն է, դա մորանալու, այսինքն ազգը կմորանա։ Ծնողները էլեր զարմացած են, թե իրանք երեխաներից ինչ կան բանեց սովորեն։ Այս ո՞նց են կարելի զարմանում են, ասում է ո՞ց է, այսինքն երեխեն կորձել եմ ցանի իրենք էլ չեն հավատում։ Այդ ամբողջ ամբողջ կյանքս, ամբողջ իմ գիտակցական կյանքը, որ ասում են, ես դրել եմ դրան եւ եւ դեռ ինչքան աստվածին ժամանակ կդա, երիւի ես այդքան ժամանակ ծրիշ արունակ եմ։ Հավական են ձեր աշխատանքի համար։ Չէ, ես բայց մի քիչ ուրիշ ստեղծածության հարցը, իմ հարցը ուրիշ ստեղծության էր։ Այդ է գաղափարախոսությունը հայացակարքը ձևավորելու եթե ինստիտուտը մենք որտեղ փնտրենք ով պետք է անի, ով պետք է այդ ձևավորի այդ գաղափարախոսությունը, որը ըստի գիտեմ, ասենք, հանրակրթական դպրոցները կիրառեն, ղեաղիտական։ Գիտեք, գաղափարախոսությունը այսպեսի բան է։ Պետք է ձևավորվի, չէ։ Գաղափարախոսությունը՝ դա հայրենապահպանության կարևոր հատաներից մեկն է, որ դու Ղախափարի համար պետք է ծառայես, որ քո քո յերգիրը, քո ազգը, քո ունեցածը, ազգ, քո մշակույթը պահես։ Հիմա չունենք, դա չկա, ազգային չկա։ Եթե եթե դպրոցներում հայոց հայոցի եւ հայաստանի պատմությունը, այսպես առնտադ վիճարկելի եւ որի տողատագում ենք բոլորը շատ լավ հասկանում ենք ինչ կա, ըստեղ ղախափարի խոսության մասին խոսք լինել չի կարող։ Ուղագի էդ շատ ծանր բերը հատկապես արդատ դրոցական հիմնարկները ինչից վրա պիտի վերցնեն, որովհետև եթե ես երեխային ասացնագործության թեմա եմ տալիս հայկական մայրանեկացությունից, ման էդ թեմամ բացադրում է, ես երեխան հասկանում է երեխային ծովորից մեծ ինք հասկանում է, որ սա ազգային արժեք է, այդ արժեքի համար էինք աշխատում։ Արժեքը ինքը կարողանում է գնահատել, որովհետև իր ցերկով, ta նորից մանը մանը վերական ուղակի դպրոցները հիմա չկա այդ գաղափարախոսություն գույություն չունի գաղափարախոսությունը դա այն է որ պիտի քո աշակույտը պահես որովհետեւ յուրաքանչյուր աշխ Պապը իմ աշակույտը պահպանելով է ազգ մնում։ Եթե դու քո լեզուն չես պահպանում, քո սովորույթները չես պահփանում, քո ազգի լավագույն լավագույն այսպես ստեղծածները չես պահպանում, հետո որպես ազգություն չես կարող ունենալ, իսկ այստեղ գաղափարի խոսության մասին խոսքն ավելօք է։ Ես ամենևին կոչ չեմ անում համամարտկային արժեքներից խոսալ բաներ կան որ համամարտկային բայց պետք է նաև պահպանել քո ազգայինը որը մանավանդ փոքր ազգերի համար պարտադիր է անպայման երբ երեխային 파րի ստուդիան երբ ապարեր են սովորեցնում երբ թատերական ստուդիան բեմադրությունները անում մենք անպայման որ դրա համար կոչում ազգային կենտրոն ղեկավարական ազգային կենտրոն էt աշգային ը պատահական չի դրված որովհետեւ մենք կարողանանք գոնե այս մեր ունեցածը որ քիչ-քիչ կորցնում ենք գիտե՞ք ցավալիոր են քիչ-քիչ կորցնում ենք ավանդույթներ են կորցնում ավան տեսեք ինչը ասում են թե Գյումրին ավանդապաշտ քաղաք է որովհետեւ աշխատում ենք չկորցնել դեր այդ ավան, ավանդապաշտ անդանիքները մնացել է իսկ այդ ավանդները պահպանելու հիմնական պահպանիչ ուժը դանդանիքն է Ես ընտանիքում ընտանիքում այդ գաղապարները երբ ընտանիքում այդ սովորությունները պահպանում են, դա բջիջն է, որ ընտանիքում ձևավորվեց իր ավելի խոշոր չափով։ Դրա համար տես տեսեք միջազգային այսպես կարծես տենդենցիա ընտանիքը կհանդել, եթե եթե ուզում ես քո pedutuna կանդել, եթե ուզում ես քո ազգը տարալուծվի, ընտանիքը պիտի կանդես առաջին։ Հիմա այդ ուղղությամբ պետքնում, դե մենք աշխատում ենք ինչքան հնարավոր է դա պահենք, պահպանենք։ Շատ լավ։ Հիմա մի քանի բառով որովհետև այն հումորի մասը, «Խնդրում եմ, Պահենք», որ շատ արագ է անցնում ժամանակը։ Հիմա համառոտ, եթե կարելի, այ դուք այդ Ալեքսանդրապոլի, հայ, ես գիտեմ, որ դու փորձում եք պահպանել նայև այդ Ալեքսանդրապոլյան կոլորիտը ձեր աշխատանքներում, նայև գտել եք նոր նյութ, հա, այդ թուղթը։ Խնդրում եմ համառոտ ընդանալ, որովհետև դեղ քիչ ժամանակա մնում։ Ոտե ես իմ մասնագիտությամբ նկարիչ եմ, նկարի չեմ, դա իմ առաջին առաջին կոչումն է եւ ես երբեք չեմ զադում իմ աշխատանքը եւ իմ մասնագիտությունը, որովհետեւ երկուսս զուկահեր եկնում, եթե ես չաշխատեմ, չստեղծագործեմ, ես չեմ կարող երեխայի հետ աշխատել։ Իսկ ես ստեղծագործության արմով անչափ Բ շատ աշխատասեր եմ անչափ ես պատրաստ ինձ ոչ մեկը չի տեսնում այդպես բան հնարավոր չէ երկարից հետո մի փոքրիկ պաուզա եղա որովհետեւ այդ ժամանակներում հնարավորություն չկար արվեստանոցել չունեի նյութեր չկար եւ դրամադրվածությանը դրամադրվա գիտեք շատ հետաքրքիր բան է արเวստագեդի համար ամենաիդբես ինձ համար երբ դժվար իրավիճակ եմ լինում ես այդ իրավիճակից դուրս գալու համար ես ստեղծagorzum եմ ու ի համենալավ ստեղծագործությունները ես համարում եմ, որ դրանք են, որովհետեւ ուզում եմ ինձ անջ아դել այդ աշխարից ու գնալ դեպի ի նոր հաուսենի նման էլի, որ դեսինքները դեսանմեք։ Այո, ու ուզում ես գնալ դեպի այն աստվածայինը, որը քեզ աստված տվել է ու դու ուզում ես ողվել ու գնալ մտնել այն աշխար։ Հիմա էդ բոլորիը տպահպանելու համար էտ Ալեքսանդրապոլյան խնդրում եմ համարոտ այդ մասին։ Հա, բայց էտ որ էտ որ թղթից ասում եք, որովհետև դա երևի միայն հիմա ես եմ, դա իմ իմ մեթոդն է եւ բոլորի իմ աշխատանքն է այդպես իգտեն։ Ուրեմն երբ աշխարհից դեռ երբ որ նյութեր չկար, երբ որ ներկեր չկար, հիմա նկարելու ցանկություն ունես, բայց ի՞նչ ունես, ոչ հնարավորություն ունես առնելու, ոչ էլ կա որ առնես։ Բանեմ անում։ Թեշտերը կպծնում են, որ բան դստանամ, ահա, հարթություն ստանա, որ դա հարթության վրա նկարեմ, կտավ ճունեմ։ Թեշտերը կպծրեցի, կպծրեցի, իսկ այն տարիներին անչափ շատ թեշտեր էինք առում, ես է մոլի թեշտ կարդացող։ Տեր համբյուտերները այդքան շատ զարգացած այդ, չեն։ Հոստատը որ վերում է՝ մեր արկղում չէ տեղավորվում։ Հա, հետո առնում է, հետո առնում է, հետո ասում է, պահեք էս թեշտը, որ ես կամ տանեմ։ Որըแม էջերը ոչ կպծնում էի, անկախ ընդանից է է կարտալով կպծնում եմ։ Հետո զգացի, որ երբոր լավ չի կրնում, ռելիեֆ է ստացվում, ես բան ու կամած, կամած, թե ես էլ սիրում եմ սարքել, բան, սիրում փոկրուց է սիրում էի թղթի այդ խաղալ ու կամած, կամած, կամած մշակեցի եւ դարձրեցի մի տեխնիկա, որը շատերին իսկապես զարմանք է պատճառում, որ է անդակարներից բացի նաև մեծ արձաններ եմ պատրաստում ժողովտասումեն պապիեմաշը, բայց պապիեմաշը դա ֆրանսերեն նշանակում է թուղտը թթտին կպցնել։ Դա այդպես է, բայց պապիեմաշը ասածը դիտի բան ունենաս, ֆորմա սարկեստրամեջ զուլեսիը այդպես չէ։ Մի խոսքով, եւ երկրաշարժից հետո, երբ առաջին առաջին գործերն էին անում, իմ ամբողջ ամբողջ գիտակցական բանը մտածում էի թե Ես պիտի Ջումրին Ալեքսանդրապոլը վերևանեմ, ինչու որովհետև գործի բերումով արտասամանցիների հետ շատ էի հանդիպում ու այսպես ջումրեցու ըն արժանապատվությունը ցուլ չես տալիս, որ դրանք իմանան, որ էս Լենինագանը, էսպես քանդած, թխոթ, խեղճ, թշվար, իսկես ուզում էի ցույց տալ, որովհետև Ալեքսանդրապոլը դա Հայաստանի մշակույթի սիրտն է հա ես միշտ ասում եմ շիրակավեստների խաղակ եւ շիրակ բացի դրա շիրակը դա հայ մշակույթի դոնորն է որ միշտ ثار մարուն է տալիս մենք միշտ բաներ ենք ունենում արվեստագետներ ենք ունենում որոնք ծրվում են աշխարհում եկ եւ դա ուրախալի է հիմա տեսեք ես անչափ շատ սկսեցի ուսումնասիրել Աলেকզանդրապոլ Գյումրի մշակույթային այդ ամբողջ այդ ժամանակաշրջանը դա 1800-տ թվականներից էր երբ ցարը եկավ Ղարսի պատերազմ եւ այլն եւ սկսեցի փնտրումներ անել եւ թանգարաններում եւ ա, արխիվներում ու ես իմ գործերում Ալեքսանդր Ալեքպուլցիներին բոլորին պատկերել եմ այսպես արժանապատիվ շատ գերեզիք հակնված, որովհետև այն լավագույն ալեկպոլցիները, այն ալ հարուստները, որ քաղաքային պահում, որ եգեգեցիները այս արկում դբրոսներ են պահում, նրանք իրենց ավագներին ուղարգում էին արդասամանով արդասաման, արդասաման սովորելու Պետերբուրգեին ուղարգում, Գերմանիայへ շատ ուղարգում։ Նրանք կրթված էին գալիցիա եւ իրենց հետ նորից եվրոպական կուլտուրա էին բերում ինչեւ եվրոպական են հักնված բոլորը, եթե դուք 183 այդ լուսանկարները եւ դրանից բացի ես այս շատ քարտեզային մասնագիտությամբ Ալեքպուլի քաղաքային հագստով եմ падկերացրել կանաց այս պատկառելի ու բոլորին գեղեցիկ է մարը ու բոլորի թեմքին այսպես շբիտկա աճկերի մեջ շբիտկա ես ուզում եմ իմ գյումրին այդպեսին տեսնել ես ուզում եմ իմ ալեքսանդրապոլը այդպես ներկայացնել համով ժողովուրդ են գյումրեցիները մի քիչ մի գուցե մի քիչ հավագնոտ մի քիչ մի մի միջկիչ նույնիսկ կարող է մեծախոս բայց շատ ծրտաբա ժողովուրդ են դրա համար ներս մտողը այդ tourist-ները չեն ուզում հետ գնան ասում եմ լեզուից էլ չի կարせる չէ այն որ մոմենտ ոնց որ մի քիչ խաթարվել էր կա էլի պահպանել է այս հիմա հիմա զմեր է բայց հիմա այնքան լավ շորանոցներ կան չէ չեմ ասում այ այդ եմ, քի ու մը բայը թյուրասիդություն է մարդ հասնում։ Գիտեք ինչ է, ոչ թե խաթարվել է երկար շարժից հետո մարտիկ այնքան այնքան ոչինչ չունեն, ես հիշում եմ որ մեզ երկար շարժից հետո եթե մեգա հանքարց մտածեր մեջտուն քալ ամչապես խառնվում էին, գալուն մեզ սուրճ չէին ունենում, հատ չէին ունենում։ Տակություն չկար։ Դե բոլորի համար չկար, ոչ թե մենակ։ Մեր հետո հետո շատ ընտանիքներ քայկայվեցին տղամարդ, գիտեք, ընտանիքը ինչպես է, երբ տղամարդը աշխատանք ունի, ինքըhfillանում է, փոխանում է, այդ տան, այդ այդ սովորույթները կարծես թե խեղճանում են, երբ որ դու չունես, քո բարեկամներն էլ քո մոտ չեն գալիս։ Դրա դրա փոխարեն սկսեցին կանայք աշխուժանալ, կանայք ծեցին տանիկը, դա շատ կարևոր բան է։ Ես մի ելույթի ժամանակ ասել եմ, գյումրետի ընտանիքը իր Անտանիկը իր տղամարդուն բրգեց իր պատվախտրությամբ։ Ես շատ լավ մանկաբար ընկերուներ ունեի, բան, որոնք ուղագիཐողեցին մանկաբարությունը, որովհետև դրանով տուն չէին կարող փայլ, եւ անցան ուրիշ աշխատանքի, որով կարող էին իրենց երեխաների հոգսերը հոգալ եւ պահեցին անտանիկը։ Այդ բանի դոմիկների մեջ կահավորում էին, զարդարում էին, ծարկում էին անտանիկը, պահում էին, բայց շատերը այդտեղ 664 թեեւ բրկվեցին, բայց շատերը թողեցին, գնացին, ընտանիքները տարալուծվեցին, այդ մասը գնաց ռուսաստան աշխատող այլևս հետ չեկավ։ Այդպիսի դրա համար էլ, ասում եմ, traditions-ները խախտվում են, փոխվեց ամեն ինչ։ Բայց մենք էլ ուրիշ ուղությամբ, խնդրում եմ ուրախ նոտաներով գնացեք դեպի ուրախ։ Որոմա մեր նկարիչների միությունը Փարիզում ունի արվեստանոց որտեղ մենք նկարիչներ շամանական ժամանակ կարող ենք գնալ եւ երկու ամիս աշխատենք։ ես Հաջախի եմ գնում։ Ուրեմն երբ որ գնում եմ այնտեղ արվեստանոց է, որտեղ դու մնում ես, այնտեղ ապրում ես այդ արվեստանոցում եւ ստեղծագործում ես։ Եվ ազատ ժամանակ, որով հետեւի, ասում եմ, անհագից դեմ, ես առանց աշխատանքի չլինի, գնում եմ Փարիզում կա Մխիթարյան Միաբանության Սամուել Մորաձյան դպրոցը Հեկական տա գիրագնորդա դպրոցը շատ մեծ հնարավորություններով, շատ մեծ դպրոց է, գնում է իր դպրոց ուղագի որբես կամավորական երեխաներին դասերի տալիս։ Իսկ վարտաբեդը, որը կնորեններ, շատ լավ մաስተր, լուսահոգի մահացավ Արություն Պստիկյանը։ Կնում է իր հետ խոսում էին, Գերգարինքն էլ Հայաստան շատ էր գալիս։ Մի խոսքով, այդ տարի ծնացել եմ Ես որ իմ հակուսները ինքս եմ սարկում, միա դեպքս ցիգնոց եմ սարկելինց, շատ ցիրուն հայկական ոճով, ասեղնագործել, շատ ճոխ, այնքան ճոխ, որ նույնիս փարիզում որ գտած կնում նա են նայում էին Հիմա գնացել եմ ես Սրբազանի հետ խոսում ենք, ասում են Սյուզանա ասինք աղվորի տուն շինած է, հարգավ տուն շինած գնաց։ Հա, բանը Սրբազան ջանա, դե դուք դիցես, ես եսպես բան, մի խոսքով, ինքան ասեց, ծիրուն է, ծիրուն է, հետո վերջում վերջի օրը ես իրեն նگارներ տարա իր նگارներից, մի չորս հատ չէր վաճառվել տարա իրամոտ, ասի Սրբազան, ես պահեք, իրանք ամեն տարի դեկտեմբերի 7-ին ծուսանտես վաճարկենանում այդ գումարը օկտա գործում է դպրոցին ասի ես եմ կողմից ասում եմ սուզանա ասա դա շատ ցող է այսինքն թանգ է ասի ոչինչ բա դեսթում ե դուք մենակ կարող եք մեզ օկնել ես եմ օկնում որ հետո այդ շալներ վրաց գնացնեմ ցուրտ օրեր Հետո նորից ասեց, ասիկա, շատ քեղեցիկ, շատ աղվոր է։ Քեզ եր շատ սաս կուկա, վայաս։ Հանեցի, ասեց, ասեց Սրբազան, «Ան, ես էլ դրեք այդ վաճառքին, ես էլ բամոյի նման»։ Ահա, դողալով գնացի։ Գնացի։ Ուրեմն, մի տարի անց էլ երկրորդ տարին գնում եմ, գնացել եմ ելի Փարիզ փողոցով ման եմ գալիզ։ Ինց համար դեմեր արվեստանոցները, քաղաքի կենտրոնում են մեկ այլ նոյմ Հերբիցիմ շալը գալիզ է նա ասում եմ ասում եմ էսին մը թիմը չի։ Միած կնոջ։ Միած կն, չին հակել է ու գալիս է։ Ասում եմ, ածում եմ իմն է թիմը չի, մոտ գնում եմ հետ, հետևից գնում եմ։ Հա, ասում եմ էլի, էս այն բաներն է, կոճակներն են, որ դրեցի բան ու անկախ ինձանից դրա հետևից գնում եմ։ Այլ ազգի կին է։ Գնաց է սկինը, սրճանը նստեց։ Սրճանում նստեց, մենակ ցեղանի գնացի, ասի, կարելի է ձեր մոտ նստել, ասեց, հա, նստեցի ես իրան անգլերեն ֆրանսերեն հարցնում եմ թե բան է բա, ասում եմ շատ ծիրուն է բան ասում եմ հա ույ ուի բան հետո ասում եմ ի՞նչ ազգ եք դուք ասում եմ մոլդավացի եմ հայ ասում եմ բան ուրեմն դուք ռուսերին գիտեք հա ասում եմ հա, ու իրար հետ ռուսերեն խոսում եք ասում եմ ես ցեշ շալը շատ ծիրուն է հա ասում եմ շատ լավն ասում եմ որտեղից եք առել ասում եմ չեմ առել ես սա ինքս եմ բանար սարքել դեռ բոչ հայկական կարբեդի նախշեր եմ արել: ասում են բայց նախշերը բանից որտեղից, ասում են սրանք մաքուր մոլդովական նախշեր են, թե ես ինքն ցույց տվեցի, որ ասի, ահա քենք խոսեցինք դու դուրս իր հետո որ բաժանվեցինք ու գնում եմ դեպի այդ մարվեստանոցը, զգացի որ արցունների աչքերիցս գնում են։ Ինչ գիտեմ ին, ի՞նչի, թե ափսոսացի, թե թե այդ գուզնայ որ այդքին ճիշտ խոսեր էլի։ Ասել արել եմ Ես էլ ու միասին բանին տեղ հարցյունին հիշեինք, բայց ասեց, ասեց ես ինքս եմ արել։ Այդպիսի բաներն էլ լինում մեր կյանքում, հետո նայ որ Արևաստանից են գալիս հանկարծ նկար առնելու, որս գնոշտը չտեսնի ու դա չվերցնի։ Այդպիսի նկարներն էլ կան, որ շատ դժվար է սա ժամանակ տրանզիցիա։ Դա հետո գիտեք ինչ է, որովհետեւ այդ նկարելու պահին դու մտնում ես այդ աշխարհ, ես որ գնում եմ Արևաստան ու դտռները փագում եմ ու սկսում եմ աշխատել, ի՞նչ եմ լծում ոչ մի բան։ Ո՞չ ցայնեմ լսում, ո՞չ գիդեմ մութն ընկել, ո՞չ ո՞չ բո� մի բան, անջատվում ես ու քեսթում ես դու երգնքում ես։ Դա հետո որ ուզում ես տուն գնալ, Դու կարծես ճանաբարը կործրած լինես։ Հիմա մի բան պատմեմ, ուրեմն գիշեր ժամը 2-ից արվեստանոցից գնում եմ տուն։ Տունն էլ արվեստանոցից շատ մոտ։ Մի փոքր էսպես տեղ կա, որտեղից մտնում եք մուտը այդ տեղ։ Մի շատ բան էսպես անաղ ու խածկի շուն կա փոքր։ Դրան միշտ գիրագրում էի, բայց գալիս էր բռնում էր քեշիցը։ Մանեկա կողքից հացի կտոր չկար, մի հատ ճուր հաց կտա։ Այս հացը, ասի որ դրան կաշարեմ, չհասնեմ վրա, ուրեմն այս հաց գնացի այդ հացը Ձերքից շունը չկար։ Ես էլ արաբուդից ընդեղեմ, անկախ ընձա դի հացը կտրտելով գնում եմ։ Գնացի միշտ դրան դիմաց մի հատ տաքսի եկանաց այդ տաքսով վարորդը ասեց, տեքս ջան ստղելեռնոցը հուրտ է եղե, ախելեռնոց այսենքան բան, հա օկեպուժան առաջ մեր արվեստանոցից մոտ էր, բայց քանդված է, հիմա չկա, երևի падվիրել են, ասել են ախելեռնոցի մոտ։ Հա ցույց տվեցի, հետո եկա ներս մտա տուն, ժամը գիշեր 2-ն է։ Ամուսնս ասի մարտին չի ղարայ, կնիքին չի ղարայ, ասում եմ, հələ սուս, այդ մեկը hiç, այդ մարտեն չի ճի ախելեռնոցի տեղը հարցրեց։ Ես ասում եինք է տեսավ գիշերվա 2-սին գնի մարտ 4 հատը ձերը կրծելով կամ մտածել ե փախել ես այդ հերոսից այնտեղի այ այսպես այսպես բաներ իմ կյանքում ես իմ ստեղծագործական կյանքում 40-ից ավել աննատական ծուցանտեսներ եմ ունեցել հիմա ել մարտին պատրաստվում եմ նորից նոր ծուցանտեսի մի ծուցահանդեսը, այս վեճինը որ շատ մեծ ծուցահանդես էր նկարչնային միությունում արեցի, կոչում էր իմ հոկուտուն ջմրի, ասենքան որտեղ մարտու հոգին է, այնտեղ էլ որտեղ մարմինը դե, այնտեղ էլ հոգիդ պետք է լինի, իսկ հոգին դա այն այն անգնահատելի, անվերձանելի բանն է, որի ափսոսի միշտ երը չունեն, կործրել են հոգիները, հոգիները, երբ հոգին կործանում են, խիղճն են կործանում։ Ամենա դատար փուտլյար էလေ։ Ամենա ամենա այսպես բացասական բանը որ մարդու մասին կարող են ասել, դասեն անհոգի մարդ է։ Այսինքն ոչ խիղճ ունի, ոչ ամոթ ունի, ոչ զգացմունք ունի, եթե հոգի չունես, ել ինչ զգացմունք։ Հիմա ցավում եմ, որ այդ ժամանակներն են, որ շատերը կորցրել են իրենց հոգին, ոչ էլ փնտրում են։ Ոչchil փնտրում եմ որովհետև կարող է կորցնես ու նորից գնես այդպես փնտրես չենք գտնում ավելի ավելի հերոեն վանում է թոքին Չէ եկեք լավա տես լինենք որ մեր ազգը իհարկե հույսը վերջումն է վերջումն է վերնում իհարկե հառնի նորից ինչ որ տա տա աստվածն էի չեմ կարծում որ դա անվերջ է ինչ որ ինչ որ պահ պետք է գա որ նորից պիտի վերերկինի նորից դա է ոն դներ էլ որ գարսից էին։ Ես հիշում եմ, ես որ փոքր էի, իրենք որ իրար մեջ խոսում էին, բան, անընդհատ, ասում էին, իրանք գիտեն թե հետը դի կնան։ Իրանք էույսով էին, պատում էին, որ էս ինչ է բանալիները, ստեղ է այնտեղ է։ Ու ես, ու ես քիշերը փոքր էի, վեր մագիտակ լաց էին լինում, ես չեի ուզում կնալ, որովհետև նա իմ երգիրը չէր, ես չգիտեի այդ երգիրը։ Ես մտածում էի, թե իմ ընկերները մեջ տունը բան թողնենք գնանք։ Հիմա հուսանք տնօրների հույսերը չաշտարացան, հուսանք, որ մեր հույսերը պիտի աշտարանան։ Ես լավատեսական նոթայով ավարտենք։ Ձեզ մաղթում եմ հաջողություն, ձեր ստեղծագործական քայլքում, ընտանիքով, ձեր ավանդույթների ձևավորման հարցում, պահպանության, հայապահպանության, նաև համادرելով մանկավարժությունը անձի ձևավորման, հա նայվ մշակույթի գերանեկարչության։ Այդ բոլոր բնակավարներում ձեզ հաջողություն եմ ախտում նույն ըգիտյանի ասած Գյումրին քարիքունի ձեր նման անձան։ Շնորհակալ եմ իհարկես, շնորհակալ եմ նայվ զրույցի համար, որ արդի տվեցիք խոսելու, որովհետև հիմա շատ հազվադեպ է լինում, որ կարողանու՞մես էսպես սրտափուխ զրուցես, որովհետև ամեն ինչ կասկածի տակ է արնվում։ Դա ոստված, որ ամեն ինչ լավ լինի եւ այ այն ոarticle որոնք իմ նամալ լծված են սերունդի կր, կրտության է պիտի գիտակցեմ որ անկախ նրանից գումար են տալիս չեն տալիս տա սուրբ բարդագանությունը երះս սերունդ կրտելը տա սուրբ բարդագանությունը եւ եթե յուրաքանչյուրս մեզ տեղում մեզ բարդագանությունները կատարենք սրբոզեն սրբորեն երևի երկիրը կվերականգնի իր իր նախքին նախքին այդ հզորությունը եւ այսպես մեզ ժողանակների բարովասեմ իմիջը այդ մեզ այ Հայաստանը դա ուրիշ երկիր է ոչ թե մենք մեծամտանում ենք մենք ուրիշ է դա այդպես շատ վերձանված չէ այդ երկիրը Շատ լավ Ինչպես Դյումանը ասում Կոմս Մոնտեսկրիստո պումս սпасել եւ հուսալ Այո սпасենք եւ հուսալ Հայո սпасել եւ հուսալը բավարար չէ ենք դեք կնայավ գործել Այո այս նայավ պետք է սпасել եւ հուսալ Հուսանք Նորակալցին Հա ես ելնեմ նորակալցին նորակալցին շատ հաճելի է ինչեւ ավարտելը Ուզում եմ հաճոյորակալություն հայտնել Livingskaya հոյքի սրահին մեր տղավարը ծೇವավորելու հարցում բժանտակելու համար։ Շնորհակալություն, շտացություն, շնորհակալություն։